Կենտրոնական բանկը միանգամից 1%-ով նվազեցնում է վերաֆինանսավորման տոկոսադրույքը, ճշգրտման հերթական նիստում այն սահմանվել է 8.75%։ Գլխավոր դրամատան ղեկավար խորհուրդը փողի էժանացման իր որոշումը մեկնաբանել է ներքին և արտաքին շուկաների գնաճային թույլ ճնշումով, ինչից օգտվելով փորձում է դրամավարկային պայմանները վերադարձնել միջև նախորդ տարեվերջի դոլարային կտրուկ շեղումներն առկա բնականոն վիճակին։ Շրջանառության հարկման դաշտից ինքնակամ անցել ենք ընդհանուր հարկման դաշտ։ Ֆրանսիական կրուասանը 550, բագետը 500 դրամով վաճառող արտիզան խանութը առևտրի իրացումների ծավալը 1.5 անգամ ավելացրել է հաշվապահական ճշգրտումներից հետո։ Հացաբուլկեղենի այս բիզնեսի նման շրջանառության արտոնյալ հարկի դաշտից սովորական ռեժիմի են տեղափոխվել միայն Շենգավիթ տեսչությունում 36 տնտեսվարով։ Տարվա վերջի մոտենալու հետ բյուջեի մուտքերն ապահովող ֆինանսիստները շատ ավելի մանրամասն զննում, հանում, գումարում են ների ամիսներ առաջ ներկայացրած հաշվետվությունները։ 617 հարկ վճարումներ ներկայացրել են ճշգրտված հաշվարկներ, որի արդյունքում հաշվել է լրացուցիչ 1.9 միլիարդ դրամ հարկ։ Մինչև շաբաթվա վերջ Արմենտելը ստիպված կլինի բյուջե վճարել 20 միլիոն դրամ։ Բանն այն է, որ վերաքննիչից հետո այժմ էլ վճռաբեկ դատարանն է անփոփոխ թողել հակամոնոպոլ մարմնի դեռ 2013 թվականի նշանակած տուգանքը։ Ֆինանսական պատժի ընկերությունն արժանացել էր մրցակից օրանժի բողոքի հիման վրա, թե իր պարզ անունով սակագնային փաթեթը կրկնօրինակելով շուկա է հանել սպառողին մոլորեցնող պարզից պարզ վերնագրված ծառայություն։ Եթե այս տարի ոչ 100%-ով, ապա մենք համոզված ենք, որ երկու տարի ամբողջությամբ ձմռանը մենք ապահովենք սեփական հարկադրություն։ Եթե ջերմոցները եկող տարի միայն կփակեն երկրում ձմեռային բանջարեղենի ամբողջ պահանջարկը, սեզոնի գերարտազրությունից սպառողի հետ պահածոյացնող գործարանները վարունգի բողոքը ցույց տվեց մի կերպ են գլուխանում։ 2015-ը փակում ենք դաշտերում աճեցված 1 միլիոն տոննա ծավալը գերազանցող բանջարեղենով, հայտարել է գյուղատնտեսության փոխնախարարը։ Նաև պետության տված էժան վառելիքի ու պարարտանյութի շնորհիվ է, որ հողագործն ավելացնում է ցանկերը։ Կարտոֆիլի հարցում ինքնաբավ ենք, ցորենի դեռ կեսն ենք ապահովում։ Այգիներից այս տարի մոտ 378 տոննա պտուղ է քաղվել։ Դեկտեմբերի 22-ին տարվա ամենակարճ լուսնային այսօրը նաև Հայաստանն է էներգետիկի օրնշում վերջապես փոխած, համակարգում 220 միլիոն դոլար պարտ կուտակած սեփականատիրոջը։ Ինտերրաոից ակտիվը գնաց Տաշիր խմբի ղեկավարը հայտարել է մի քանի տարում ցանցերը շահութաբեր կդարձնի։ Լորվա Գուգար գյուղում վաղ առավոտից բռնկված ուժեղ հրդեհը ամբողջությամբ այրել է 6 բնակարանով փայտաշենք, երկհարկ շենք։ Ինչից է կրակը բռնկվել, առայժմ պարզ չէ, հայտնի է միայն, որ շինությունում նաև գազի բալոններ են պայթել։ Երկրաշարժիչ տուժածների համար ժամանակին կառուցված կացարանում ըստ գյուղապետի այժմ ապրում է 3-4 ընտանիք։ Վայոց ձորի Արենի Խաչիկ ճանապարհին կախված ժայռաբեկ օրը պայթեցնելու նպատակով երթուղին մեկ շաբաթ տրանսպորտին միակողմանի կծառայի։ Տվյալ ուղությամբ գնացող հեկողներին զգուշացնում է տարածքային կառավարման արտակարգ իրավիճակների նախարարությունը։ Բուն պայթեցումը փրկարարները կիրականացնեն 5 շաբթի դեկտեմբերի 24-ին։ Մեքենաների խցանումից խուսափելու համար վարորդները կարող են օգտվել շրջանցիկ Նորավանք Ամաղու Խաչիկ գրունտային ճանապարհից։ Հանրապետության նախագահի նստավայրի ձմեռպապ Ձյունանուշն այսօրվանից սկսել են ամանորի հյուրեր ընդունել առաջին խմբում 300 փոքրիկ գերազանցիկի։ Հենց նրանց աչքի առաջ է հրաշք տեղի ունեցել տոնածառը լուսավորվել է, հեքիաթի հերոսները երգել պարել են երեխաների հետ։ Առաջիկա օրերին Բաղրամյան 26-ում կընդունեն նաև սահմանամերձ բնակավայրերի սոցիալապես անապահով ու հաշմանդամ, նաև բանակում ու իրավապահ կառույցներում ծառայող ընտանիքներից շուրջ 1000 երեխայի։ Բոլորի խնդրանքը ձմեռպապիկից նույնն է, որ հայրիկ մայրիկների հետ խաղաղ ուրախ ապրեն։ Որ բոլոր երեխաները լինեն առողջ։ Առաջիկա տոներին ընդառաջ Էջմիածինը ոչ միայն ամանորի լույսերով է ողողվել, այլև որպես հոգևոր մայրաքաղաք Սուրբ Ծննդյան մսուր է ձևավորել։ Մայր տաճար աղոթքի գնացողների, զբոսաշրջիկ հյուրերի ու տեղացների համար Հիսուսի ծնունդը ներկայացնող վայրը դարձել է սելֆիների, ֆոտոների նոր կանգար։ Դեկտեմբերի 22-ին Նազդակոյի Մեքս Արմինեի հարթակում արտաժութային գործակ չի կնքվել դեկտեմբերի 23-ի համար։ Տարադրամային շուկայում ձևավորված միջին փոխարժեքներն ըստ Կենտրոնական բանկի հետևյալն են։ Թանկարժեք մետաղների համար էլ Արդշին բանկն առաջարկում է հիշյալ գնահատումները։